Barnabas միջազգային հիմնադրամի ֆինանսավորմամբ ճակատային թաղավարտ համայնքի յուրաքանչյուր ընտանիքի տրամադրվել է մեկական խոզի գոճի։ Բարեգործական ծրագիրն իրագործվել է նախագահի խորհրդական Ազատուհի Սիմոնյանի նախաձեռնությամբ ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ։ Ծրագիրը երկու փուլով է, թաղավարտում հիմա բոլորին մեկական խոզի գոճի ենք տալի, մեկ ամսից գալու ենք նորից երկրորդը տալու և նաև Շուշի գյուղերի մեղուները լրիվ ամբողջությամբ չենք տվել, մի մասը նորից շարունակելու ենք օգոստոսին։ Բարեգործական ծրագիրը միտված է նպաստել գյուղացիների զբաղվածությանն ու եկամտի ապահովմանը։ Թաղավարտիներն ընտրել են խոզաբուծությունը, քանի որ այստեղ միայն մսորային անասնապահության հնարավորություն ունեն, ասում է համայնքի ղեկավարը։ Ողջունելի ծրագիր է, քանի որ տեսնում եք գյուղը ինչ վիճակում է, այդ գոճիները հուսով եմ կմեծանան, կբազմանան, կշատանան և գյուղացին ինչ որ եկամուտ կստանա։ Ոչխարաբուծությունն էլ պակաս եկամտաբեր չէ, կարծում են կարմիր շուկայում։ Համայնքապետարանի հայտարարությանն արձագանքել է 80 ընտանիք, ստացել երեքական մայր ոչխար։ Ծրագիրն իրագործվել է Բարնաբաս միջազգային հիմնադրամի նախագահ կորեպիսկոպոս Պատրիկ Սուխուդուի գործուն աջակցությամբ։ Դիմել ենք համայնքին, ով է ցանկանում, ոչ թե որ բոլորին կամ պարտադիր, իրականում 80 ընտանիք է ցանկացել, որը համայնքի գրեթե բնակչության կեսից ավելին է կազմում, որոնք և ունեցել են հնարավորություն, և ցանկություն, և նաև գիտելիք, այսպես ասած, ոչխարաբուծությամբ զբաղվել, որտեղ դա այդքան էլ հեշտ չէ։ Ծրագրում ընդգրկված գյուղացիները որևէ պարտավորություն չեն ստանձնում։ Կազմակերպիչների հորդոր խնդրանքն է միայն, որ անասունները շահառուները չոտարեն սպանդի չենթարկեն, այլ հետևողական զբաղվեն և արդյունքի հասնեն։ Դրա համար շրջանային իշխանությունը պարբերաբար դիտարկումներ կանի։ Միանշանակ մոնիտորինգի էֆեկտը անհրաժեշտ է, քանի որ պետք է գյուղացիներին համոզել, որ բարեգործությունը չի արվում մեկ անգամյա սնունդ կամ մեկ անգամյա օգտագործման համար, այլ այն պետք է դառնա իր համար եկամտի աղբյուր, ինչու՞ չէ նաև իրենց սննդի ապահովման աղբյուր։ Բարեգործական այս ծրագրի շահառու կդառնան նաև Շուշիի շրջանի գյուղերի և Ասկերանի շրջանի Նախիջևանի համայնքի բնակիչները։ Նարեկ Սահակյան, Դավիթ Հարությունյան, օր լրատվական։